մարդական համակարգի հետ կապված խնդիրը այսօր ամենահրատապն է մեզ համար, մեր երկրի համար, մեր կառավարության համար, որտեղ հեղափոխություն տեղի է ունեցել Հայաստանի քաղաքական համակարգում, բայց հեղափոխություն դատական համակարգում տեղի չի ունեցել։ Ես ձեզ կարող եմ վստահեցնել մի բան, առանց սեթևեթանքի, որ ունենալ 100%-ով առանց պայմանականությունների և պայմանների անկախ դատական համակարգ, որի որոշումներն ու վճիռները վստահելի կլինեն ոչ միայն հայ հանրության, այլև միջազգային հանրության համար, դա մեզ համար առանցքային նշանակություն ունեցող հարց է։ Եվ վերջերս, երբ Եվրամիությունից պատվիրակություն էր եկել Հայաստան և նրանք լսում էին մեր դիտքորոշումները անկախ դատական համակարգ ունենալու մասին, ինձ շատ ուղիղ հարց տվեցին, ասին, իսկ դատական համակարգը անկախ դարձնելու ուղղությամբ դուք միջև ուր եք պատրաստ գնալ։ Եվ ես շատ ուղիղ պատասխանեցի, որ անկախ դատական համակարգ ունենալու ճանապարհին մենք պատրաստ ենք գնալ մինչև վերջ, որովհետև մենք հասկանում ենք, որ առանց իսկապես անառարկելիորեն անկախ դատական համակարգի մենք չենք կարող երաշխավորել վերջնականորեն և անշրջելիորեն մեր ժողովրդավարության ինստիտուցիոնալ և շարունակական ուժեղացումը։ Ունենք արդյոք այսօր այսպիսի դատական համակարգ։ Ցավոք սրտի ես չեմ կարող ձեզ 100%-ով երաշխիք տալ։ Ես ձեզ կարող եմ 100%-ով երաշխավորել, որ կառավարությունը, մեր կառավարությունը վերացրել է, դադարեցրել է ենթադրաբար գոյություն ունեցող այն պրակտիկան, երբ որ դատական համակարգը ուղղորդվում էր կառավարության կողմից։ Մենք ամբողջապես լրիվությամբ հրաժարվել ենք այս գործելակերպից, բայց կարող է դա մի փոքր տարօրինակ հնչել, բայց ես օրինակ չունեմ 100%-ով վստահություն, որ դատական համակարգի վրա գոյություն ունեցած այլ ազդեցության լծակներ մինչև այսօր չեն պահպանվել։ Եվ ես չունեմ համոզվածություն, որ մեր դատական համակարգում կոռուպցիա չկա, որովհետև օրինակ ընդամենը 10 օր առաջ Հայաստանում դատավոր է ձերբակալվել կաշառք ստանալու պահին։ Բայց որ մենք լիարժեքորեն նվիրված են անկախ դատական համակարգ ունենալու օրակարգին, դրանում խնդրում եմ որևէ կասկած մի ունեցեք։ Շնորհակալ եմ։